Տրիալկոցը ձեր բարոքում հայտնվելու հանգամանքը կարող է ձեզ որոշակի անհանգստություն պատճառել, եթե ներկուս այն չէ, եթե ներկուս այն չէ ցանկացել քնել, սակայն ըստ հոգեբանների սոսկեն այդ հանգամանքը բավարար չէ, որպեսզի ձեր մոտ առաջանա դրեքի լավացում։ Դրա համար անհրաժեշտ է, որ գործով կատարվող և կատարվելիք ձեր գործողությունների և գործի վերաբերյալ ձեր ներքի համոզմունքի միջև արտալինի հակասություն և կամ դատավարության մասնակիցների հանդեպ դուք ունենաք արտահայտված արտադրանք կամ արտադրանքը համակրանք, սակայն ստիպված լինեք ձեր զգացմունքները հարցնել։ Եթե նման հոգեվիճակի պատճառը դատավարության մասնակիցներն են, ապա ողջամտորեն կարելի է ենթադրել, որ այդ ամսը ոչ դատախազեր, ոչ էլ փաստաբան, քանի որ սույն գործում մասնակցող դատախազերն ու փաստաբանները մասնակցել են ձեր նախագահության այդ դատավարություններին, որոնց ընթացքում դուք նման վարկագիր չեք դրսևորել։ Հետևաբար ստացվում է, որ ներքին լավ ձեր ներքին լավացման պատճառը կարող են հանդիսանալ մեր պաշտպանյալները։ Եթե դուք գրանցը կարծմամբ ունենայիք ընդգծված արտադրանք, ապա այդ դեպքում որպես նախագահ դատավոր ունեք ոչ միայն նրան դատապարտելու, այլև բավականին խիստ պատիժ նշանակելու հնարավորություն, որպեսզի հանգամանքը հանդիսանում է ձեր ներքին լավացումը էապես նվազացնող գործում։ Ուստի մեր պաշտպանյալների հանդեպ հակակրանք ունենալու հանգամանքը դժվար է առաջացնել ձեզ մոտ ներքին լարվածություն։ Համենայն դեպս դրա հավանականությունը չունի։ Բացառության սկզբունքից ելնելով ստացվում է, որ դուք մեր պաշտպանյալների հանդեպ ունեք ընդգծված համակրանք, առաջանում է էական հատարություն, որի պատճառով դուք հայտնվում եք հոգեպես անհավասարության վիճակում, արդյունքում անհարկի զայրանում եք, դատավարության մասնակիցների նա մատեք ապտալիս սպառնում պաշտպանների նկատմամբ հավան միջոց կիրառել և հանգել։ Ընդ որում Մագերի նախագահ ձեր ուշադրությունը շահագրգռել հրավեր հետևյալ 10 օրը, որը ևս հաստատվում է ձեր համակրանքը ձեր պաշտպանյալների նկատմամբ։ Մեր պաշտպանյալները հատկապես վարորդան հավետիսան են երկ է դատարանի գալիչ մտնելու ոտքի չի կանգնել, դատարանի դիմելուց երկ է ոտքի չի կանգնել և մյուս մեր պաշտպանյալները նույնց են։ Նրանցից ոչ մեկի նկատմամբ այս պատմությունը չի իրավել։ Բացի այդ, բազմաթիվ անգամ պատանատես ենք եղել, որ դուք մեր պաշտպանյալներին դիմում եք անունով, դույով և հարգալից տոնով, որպիսի հանգամանքը ևս վկայում է այն մասին, որ արկա է ձևով ներքին համակրանք մեր պաշտպանյալների նկատմամբ։ Վերնշվածից ելնելով Մագերի դատարան գտնում են, որ պարտադրության շահերից է բխում, որ դուք այս գործը չտնեք, որովհետև դուք չեք կարող այս դատավարությունը անցկացնել օրենքի տարբեր պահպանմամբ։ Եվ այդ ներքին լարվածությունը հանգեցնում է նրան, որ դուք կամաց լիակամա փորձում եք ձեր զայրույթը թափել պաշտպանների վրա, պաշտպաններին վերադրել իրենց պարտական